Քիչ առաջ գնել Սարգսյանի եթերը պայթեցրել է ողջ համացանցը։ Մինչ այդ նա Facebook-յան իր էջում գրել է։ Գնել Սարգսյանը Facebook-յան իր էջում գրել է։ Ի վերջո անհամեմատ փառահեղ է լինել մասնագիտությամբ դերասան, քան կյանքով դա դեռ քիչ է։ Մի բան էլ անվորակ իրավաբան։ Ոչինչի չասած բռնցքամարտիկ, միակ քաղաքացին ավարտած քաղաքական գործիչ, հանուն հայրենիքի զոհվել է Էջնահատակ համարվող և կանգնել Պոլիտեխնիկա հերակա մի կերպ ծանոթ բարեկամով ավարտած Բաքվի չեկիստ Հեյդար Ալիևի կադր ոմնի կողքին և որոշել, թե փրկիչն ես Հայաստանի ու Արցախի։ Իսկ որպես հիշեցում, քո իսկ նշած Սոս Սարգսյան արտիստը ու Վեհանձեն մարդը նույնպես մուտք գործել էր քաղաքական դաշտ ու անգամ նախագահի թեկնածուն էր առաջադրել հավաքելով 5%, եթե հիշողությունս չի դավաճանում, սակայն ցավոք այն ժամանակ էլ քեզ նման տհասներ կային, որ արժե զրկում էին իմաստուն մարդուն և արհեստականորեն բարձրացնում թերուս ոմնի վարկանիշը, ասելով թե դերասանից ինչ նախագահ, կարծես Պոլիտեխնիկի հերական միայն նախագահացուներն են պատրաստել։ Ես չգիտեմ, թե Սոս Սարգսյանը ինչպիսի նախագահ կլիներ, բայց մի բան հաստատ է, բարոյականությունը իսպար չէր վերանա։ Առուսյակ Վարդանյանն էլ դերասան չէ, կերպար է, հայտնի Հարսնացուն հյուսիսից ֆիլմից, կերպարի ստեղծողն էլ Վերջալույս Միրիջանյանն է, այդը գետ, դեր այդ խելքով էլ որոշել ես չապել, թե ով է լավ դերասան, ով ոչ, ուղակի ծիծաղելի եք թե դուք, թե ձեր տված որակումները և թե ձեր ձեռնարկած ամեն ինչը։ Ենպես որ շարունակեք ձեր ակցիաները օգտվելով մեր բերած ժողովրդավարության բարիքներից, բայց մի թքեք այն հորի մեջ, որտեղից ջուր եք խմում։ Հույս ունեմ սրանց կողքը կանգնած դերասաններից գոնե մի շնչին մասը չի կորցրել հարգանքը իր իսկ մասնագիտության հանդեպ ու այս ընթացքում կփորձի հանդիմանել սրա նման երևույթներին, երբ նրանք թերագնահատում կամ աժրզրկում են դերասանական կրթությունը և մասնագիտությունը, Գևորիկին ու Գևորիկանմաններին։ Հակ, խնդրեմ, այս ընթացքում չենք զանգում։ Ուրեմն մի անգամից ասեմ, որ չէի նախատեսել այսօր եթեր մտնել, որոշել էի այսօր աշխատանքից հետո հանգստանալ, վաղը առավել կարևոր եթեր պիտի անեի ու էլի կանեմ, իհարկե, կապված դատական մի պրոցեսի հետ, որտեղ ԱԱՀ նախկին աշխատող կա, և այլն, որպեսզի բոլորը մի հատ հիշեն ինչերի միջով ենք անցել ու ապրել։ Չէի ցանկանում անել, չէի ցանկանում անգամ խոսել այն փոքրիկ ջոկատիկներից, որոնք որ տարբեր քաղաքներից ու գյուղերից փորձում են գալ Երևան, գալիս են, իրաց ճանապարհը ոչ ոք չի փակում, իրենց ոչ մի կարմիր բերետավորներ ճանապարհին չեն ծեծում սատկացնեն, որովհետև է դարը անցել է, որովհետև այդպես էլ չի լինելու։ Գալիս են նաև նրա համար, որ այնքան փոքրաթիվ են ու այնքան իրանց քաղաքներում ու գյուղերում իրաց ճանաչող կա, որ երեսները չի բռնում, որ իրանց բնակության հասցեներում հավաքվեն, որովհետև խայտառակ կլինեն, ամոթանք կտան իրենց, իսկ այստեղ հավատում են, որ կխառնվեն, մի ամբող կդառնան ու ամեն մեկը իր դեմքը կհասցնի պահել, թաքցնել, և լրագրողների հարցերին էլ կվախենան ու կամ կամաչ են պատասխանելուց, որովհետև հետտուն են գնալու ու տնեցիկից սկսած հարևաններից պրծած շան լափա թափվելու գլխներին, որովհետև իրանց օրակարգը կեղծա, որովհետև օրինակ Գյումրից ժամանում են, գյումրեցիները գիտեք իմ արունն են, բայց ընդեղ պերմակովների համար են և վերադարձի համար են երևի ինչ-որ բաներ անում, մի խոսքով կան Սարդարապատից են գալիս, ոնց Սարդարապատի անունը 20 տարիով մոռացածներին են ուզում հետ բերել, և այլն, այս ամեն ինչի մասին թողնում էի, որ վաղը խոսամ, էլի վաղը կխոսամ ու առավել հանգամանալից կխոսեմ։ Այսօր իսկապես չէի ցանկանում եթեր անել, գործից հետո մի շատ կարևոր ու հետաքրքիր հանդիպում էր եղել, կարևոր էր այնքանով, որ Հայաստանում փորձում էին ինվեստիցիա անեն լուրջ ոլորտում, կապվել էին ինձ հետ, հանդիպեցինք, զրուցեցինք, հետո այդ բարձր տրամադրությամբ եկա տուն։ Մի խոսքով սենց հանգիստ ինձ համար օրս էի ուզում մթնացնել, հանգստանալ, վաղը
Չնայած շաբաթը շատերը հանգստանում են, բայց ես ունեի հանդիպումներ, որոնք որ եթեր եմ անելու, ցերեկը ընդ որում, երևի թե կտեսնեք։ Թողնելու ես ամեն ինչը, եթե մի հատ Գևորիկ անունով ղազ հանկարծ չորոշեր ազատության հրապարակից անդրադառնալ ինձ։ Նախ անդրադարձ, հա, լրագրողը մի հարց տվեց կապված սոսի հետ, իմ կարծիքով շատ լավ հասկանալով, որ դե տեսեք, իրանք հանցագործություն են արել, որ ում ծեծել են կամ փորձել են ծեծել, տակը գրել են հաջորդը գնելն է։ Ռոման Բաղդասարյանի ժամանակ գրել էին հաջորդը գնելն է, Արմեն Մատրոսյանի ժամանակ գրել էին հաջորդը գնելն է, հետո կեստայեկություն տարածվեց իբր Սոսին Ընջանի Բեկյան ծեծել Փարկաստու այդպես չէր, ու էլի տակը գրել էին հաջորդը գնելն է, մի խոսքով սրանք գնելացավ կպած, այսպես գալիս են, ու այսօր էլ ուղորթող հարցին, թե բա այսպիսի կեղստեղեկատվություն իշխանությունն է տարածում, իշխանությունը կարծես թե բան ու գործը թողել է, ու տենց բաներ պիտի տարածի, այն պարագայում, որ իշխանությունը համ իրա գործն է անում, համ ընդդիմության գործն է անում, իմիջալից գործի գնացեք, անասուններ։ Մի խոսքով, պիտի բան ու գործը թողնի, ու ինչ-որ կես բաներ տարածի, այն էլ ինչի մասին, գիշերը իրեքը, գիշերվա տերորը լրատվական ձեզ է պատկանում, այ ահա Բեկիչներ։ Հիմա այս Գևորիկին անդրադառնալով, մեկ էլ սա հանգարց որոշում է իմ անունը տամ։ Նախ մինչև այս գոմի լապատկի դեմքով գյադին անդրադառնալը, ես մի բան ասեմ, քանի որ այնտեղ խոսում է, թե օրինակ է բերում, թե դերասան Սոսներ Սարգսյան, Մհերներ Մկրտչյան, սրանք ինչ դերասան, սրանք սերիալներում չգիտեմ ինչ, ուրեմն ասեմ, Գևորիկ, նու քեզ չէ, քեզ չեմ ասում, ժողովրդին եմ ասում։ Ժողովուրդ ջան, այդ խոսույթը կա, մեզ համար էլ իհարկե նրանք գիգանտներն են, նրանք մեր ուսուցիչներն են, իրենց անգամ թողած ժառանգությունով, անկախ նրանից, թե անձամբ ում ինչքան ենք ճանաչել, ում խոսքն ենք լսել, ու որպես ի գիտություն ընդունել մեզ համար կյանքի խորհուրդներ եւ այլն։ Բայց ասեմ հետևյալը, որպեսզի բոլորին ընկալելի լինի, կինոն ինքը բավականին թանկարժեք բան է, ու այնպես չի, որ Հայաստանում չունենք հրաշալի դերասաններ, լավ ռեժիսորներ, լավ օպերատորներ, լավ տեխնիկա ու դրանից օգտվողներ, ուղղակի քանի որ ինքը թանկարժեք է, սովետի ժամանակ պետական էր դա, եւ պետությունը հատկացնում էր մեծ բյուջե, որովհետեւ այնտեղ համարյա մի միլիարդ մարդ էր ապրում, այսպես թե այնպես կինոթատրոններից գումարը հետ էր գալիս, բայց մեր մոտավորապես 3 միլիոնանոց բնակության մեջ մոռացեք, որ դուք լավ կինո եք տեսնելու, որովհետև կինոն ինքը բիզնես է, և լավ կինո դնելու համար ինչքան էլ լավ ծախսա, ու լավ կինոյի համար լավ ծախսա պետք, իսկ լավ ծախսա հայաստանյան շուկայում չես կարողանալու հանել։ Սա է պատճառը, որ մենք միջին որակի ֆիլմեր ենք առայժմ արտադրում, մենք ասելով մեր երկրում, ես ինքս ոչինչ չեմ արտադրում, ես հա նկարահանվել եմ սերիալներում, իսկ ինչ պիտի անեի, պիտի գնայի սովոր, եթե այս բանին, այս քայքայված պոլիեթիլենին սենց մի հատ բան ասեմ, դուք եղել եք կառավարություն, կոալիցիա եք եղել, եթե գոյություն ունի թատերական ինստիտուտը, ու այնտեղ մարդը ավարտում է, կամ գոյություն ունի Հայֆիլմ կինոստուդիան, որը որ քանդում եք, հետո վրեն ուրիշ բան եք սարքում, հաշվի չառնելով դրա արժեքը, կարող եմ ես իմանալ, թե ինչ եք ակնկալում այդ ամեն ինչով, ասենք սա չի խոսում արդյոք ձեր դեբիլության մասին, որ բայց դերասանը ինչ պիտի ավարտի, գա հորը տունը մատուցող աշխատի, չնայած աշխատել ենք, մատուցողել, բարմենել, տնորենել, ավո համբալություններ են կարել, չգիտեմ ինչ, տունը պիտի պահենք, ինչ անենք, մեր կրթությունն էլ դերասանի մասնագիտությունն է, որը այդքան էլ պահանջված չի Հայաստանում, բայց ինստիտուտը այսպես թե այնպես կա, կարող էին համակարգել, չեն արել։ Հիմա ինչ վերաբերվում էր կինոյի մասով, այսինքն մենք ունենք, իսկապես միշտ էլ ունեցել ենք, ունենք ու դեռ կունենանք էլի մեծեր, բայց այդ մեծերին, ասենք այդ աշխատանքը իրականացնողը ընդհանուր առմամբ չկա, տեսեք ոնց է, օրինակ կինոն և թատրոնը, սա փոքրիկ ինֆորմացիա մինչև այս դամբուլիկին անդրադառնալը,
Ուրեմն փոքրիկ ինֆորմացիա, կինոն եւ թատրոնը դրանք կոլեկտիվ արվեստներ են։ Իմիջայլոս պարոն Դամբուլիկ, քեզ ասեմ, որ այնքան նվիրված են այդ մարդիկ աշխատում, որ այն ժամանակ դեռ 12-13,000 դրամով գնում թատրոնում աշխատում էին ամսական, որը դժվար թե դու այնքան նվիրյալ լինեիր քո մասնագիտությանը, որ այդ աշխատավարձով աշխատեիր, իսկ այնտեղ իսկական նվիրյալներ են։ Ասեմ ավելին, Կարպ Խաչվանքյանը, ում հետ բախտ եմ ունեցել իր Գրիմիորնիում մի քանի անգամ հանդիպելու, զրուցելու, այսօրվա պես հիշում եմ, իր արդեն վերջին ամիսներն էին, որ մի օր աշխատավարձից խոսելուց ասես, պատկերացնում եք, ես հիմա ստանում եմ 2850 դրամ աշխատավարձ, սա իմիջայլոց չհիշեցնեմ ում տարիներն էին, բայց հիմա իմ աշխատավարձը բարձրացրել են եւ ես ստանում եմ 3150 դրամ աշխատավարձ, 300 դրամով այդ մարդու աշխատավարձը բարձրացրել էին։ Ձեր թե ոնց է ձեր կառավարությունը վերաբերվել արտիստներին, դրա մասին չխոսենք, որովհետեւ պարզ երևում է ձեր կողքին հավաքվածներից, իրենց մտավորականություն երևակայած բոմժերից, ես սա որպես մտավորական եմ բոմժ ասում, ոչ թե որպես քաղաքացի, չնայած որպես քաղաքացի նույնպես կարելի էր նույն բանը ասել, որովհետև կոնկրետ Հրանտ Թոխածյանը ապրում է Սերյան Օհանյանի հարևանությամբ Վաղագնի թաղամասում, ես չեմ նախանձում, որ նա Վաղագնի թաղամասում ապրում, ես իմ ունեցածից գոհ եմ Փառք Աստծո, ուղղակի խնդիրը հետևյալն է, Սեյրան Օհանյանը երբեք չէր ապրի իմ հարևանությամբ, որովհետև գիտեր, որ այստեղ հարցեր տվողներ շատ կլինեին, բայց քանի որ ապրում էր Թոխայցյանը նրա հարևանությամբ, չգիտեմ, երբևէ հարցրել է, ասել է, պարոն Օհանյան, ինչի են մեր առաջնագծի խրամատները դեռ 90-ականների փորած խրամատները, մի երկու բալկա ավելացրած կամ շպալ ավելացրած, այսպեսի հարցեր գոյություն ունեն, որին որը որ մտքով չի անցել, որովհետև չէր թողնում, այնպես էր անելու, որ ինքը միշտ իր տամադությունը թանկ գներով անի, ամեն դեպքում թողնենք սրանց, ես չեմ ուզում ինչ-որ մարանամ շատ եւ այլն, բայց կինոից եթե չես հասկանում եւ դերասանական արվեստից նույնպես չես հասկանում, այնտեղի խնդիրներից չգիտես, շատ ավելի լավա չխոսես։ Հիմա վերադառնալով այս գոմի լապատկի դեմքով երևույթին, ուրեմն լսիր, անկախ իմ ապրած ու անցած դժվարություններից իմ կյանքում, իմ տան մեջ ընդունված չի թուրքական մուղամ լսելը, կամ գոնե երեխաներից չեմ դասիրակում, որպեսզի իրենք թուրքերեն երկերեն, որովհետև այ թրքամետների, թրքասերերի մշակույթը հատուկ է ձեր նմաններին, այ հենց ձեր նմաններին, ինձ մեղադրում են, ասում է, ես կծնում եմ Նիկոլին Փաշինյան, ուրեմն ասեմ, որ ոչ մի տեսակ քաղաքական նպատակներ չունեմ ու դժվար էլ ունենամ երբևէ, ես հանդես եմ գալիս որպես քաղաքացի, ում գլխին ես քաղաքականությունը մի ամբողջ պատուհաս է բերել, ձեր քաղաքականությունը իմիջայլոց, ձեր վարած քաղաքականությունը մի 20 տարի իմ կյանքից 20 տարի խլել է ու կործանել է իմ կյանքը բառիս ամբողջական իմաստով, ես կենսագրությունս եթե դնեմ ձեր առաջ, կամ եթե կենսագրություն ես գրի առնեմ ու այդ պապկեն տամ ձեր գլխին, դժվար է սաղ մնակ, ուրեմն կծնելու մասով խոսում է մեկը, ով ղազագիր է գրում, ուրեմն պարոն ղազ, ես կյանքիս մեջ ոչ մեկի մոտ ղազագիր գրած չկամ, ու ինչ-որ նպատակների հասնելու համար սա կփաստեն դերասագնական արվեստի ոլորտի ցանկացած մեկը, ով ինձ անձամբ ճանաչում է, ով ինձ անձամբ ճանաչում է, կփաստի սա, ի տարբերություն ձեզ, որ ես միայն նրա համար, որ այդ կեղտոտ բնագավառում մաքուր մնամ, շատ բաներից ինձ զրկել եմ ու միշտ ա դա այդպես եղել, քեզ նման չեմ գնացել ղազագիր գրել, պարոն ղազ, ձեր նման թրքասիրությունը իմ օջախում ընդունված չի ու չի էլ լինելու բնականաբար երբեք, կծնել ես ասենք ուրիշ կերպ չեմ հասկանում, ինչի պիտի ինչ-որ մեկին կծնեմ, եթե ճիշտն եմ ասում, դա կծնել չի, կամ եթե անգամ կծնել լինի, ավելի լավ է
Եթե անգամ սա ճակերտների մեջ, ավելի լավ է կծնվի ինչ որ մեկը Նիկոլին Փաշինյան, քան քեզ նման կծնվի չեկիստներին, ու ինչպիսիք են Վանեցյան Մորկուրը կամ Սերժ Նարիմանովը կամ պարոն Քոչողլին ակասկացելի ծագումնաբանությամբ. Սա այսպես, ինչ վիճակում է, ինչ վերաբերում է իմ եթերներին, թե հեռուստատեսային, թե Facebook-յան, ասում է կասկածելի հոգեվիճակում. Ուրեմն դեռ մարդ չդարձած այս թափառական սպերմատոզոիդը որոշել է, որ ես ինչ-որ կասկածելի հոգեվիճակներում ինչ-որ եթերներ եմ անում. Ուրեմն քեզ ասեմ, դու ինչեւ որ սպերմատոզոիդից ձևավորվես մարդ, հետո սերդ որոշվի, պարզվի մարդ ես ու տղա, չգիտեմ, հետո սկսես ընդունակություններ ձեռք բերել եւ այլն եւ այլն, արդեն մի 3 դար անցած կլինի ու շատ հնարավոր է, որ դու հասկանաս, թե ինչ նշանակում կասկածելի հոգեվիճակը, ինքդ լինելով իբր թե իրավաբան, ու այստեղ կարելի ասել ես ձեր պահած իրավաբանությունը. Բայց ամեն դեպքում ձեր նման իրավաբանների ձեռքը կրակն ընկած այս ժողովուրդը առ այսօրի միջայլոց կասկածելի հոգեվիճակ էլ եթե կա, ձեր ներարկած կասկածելի հոգեվիճակն է, այլ կասկածելի հոգեվիճակ չկա. Ես միշտ եմ ադեկվատ, բայց այ դա չի օգտագործի ձեզ դիմելու եւ քո քաղաքական պապային դիմելու մասով, ով է Սերժ Սարգսյանը, ով է իր աղբոր տղան, նարկոտիկի գործերով, ինչ որ չգիտեմ, մարդ պիտի խիստ կասկածելի հոգեվիճակում լինի, որ պատերազմական սառը պատերազմի, այսպես կարելի է ձևակերպել, ժամանակահատվածում տանկերի եւ սալյարկեքից սկսած, խրամատների այդ վիճակից վերջացրած, դրա պատասխանատուն լինի, դրա գողացողն ու լափողը լինի. Ու դու կծնում ես սրանց, մարդ պիտի շատ կասկածելի հոգեվիճակի տեր անձնավորություն լինի, որը որ կանգնի այնպիսի մի մարդու կողքին, ով որ օրական կրկնակի անգամ ստում է հանրությանը, մարդ պիտի խիստ կասկածելի հոգեվիճակում լինի, ով որ կոնկրետ Բաքվից ուղարկած շպիոնի կողքին է կանգնած ու խոսում է այնպիսի բաներ, որը որ ոչ մի կերպ չի կարողանալու, երբեք չի կարողանալու ապացուցել, որովհետև կրկնում եմ, դեռ սպերմատոզոիդից մինչև մարդ չի ձևավորվել. Այսինքն, եթե անգամ ես ունեմ հոգեվիճակ եւ ինչ որտեղ, չգիտեմ, քո ձևակերպմամբ կասկածելի, դու դեռ հոգի ձեռք չես բերել, որովհետև դու դեռ գտնվում ես կասկածելի արգանդներում. Դու այն երևույթն ես, որ ազգային ժողովում պատերազմի ժամանակ խոսում էիր անիմաստ մեռնելուց, խոսում էիր կեղծ տեղեկատվությունները իր հայտնում, որից իմիջայլոց իմ թշնամին օգտվում էր, թե մեր զինվորները մեղք են, կոշիկ չունեն, ուտելիք չունեն, սոված, ծառավ, առանց շորի, այսպիսի բաներ էիր հայտնում ադրբեջանցիներին, այն պարագայում, որ երեքն էլ հերկվում են ամենա ցանկացած առաջնագծում եղած մարդկանց կողմից. Դու ներսում ազգային ժողովում դեռ աշխատում էիր իր բանի Ալիևի օգտին, ու այստեղ է, որ ձևակերպումը կա քո մասին որպես խալխի սվիշտոք, որ դնեն սուլ են քեզ, դու գտնվել ես Ալիևի բերանում, ով դրել ու սուլել է, ու եթե շատ ես ցանկանում իսկապես առավել մոտիկից ինձ հետ ծանոթանալ, ուրեմն նախապատրաստվիր այսպիսի մի բանի կծնելու մասով. Ուրեմն քեզ ասեմ, ես քո կծնելու արարմունքները այնքան դեմդ կդնեմ, որ հետույքդ կդառնա Իկարուսի ստայանկա, պարոն Գևորիկ, ես որ գնա մի հատ նախ վերանայի քո ապրածը, քո խոսքերը, քո կծնանքները, քո կենսագրությունը, հետո նոր արի ու մեզ նման համեզ դերասաններից, հատկապես ինձ նման մարդուն փորձիր անուն դնել, որովհետև կծնելու մասին ոչ դու կարող ես ինչ-որ ապացույց դնել իմ առաջ, եթե ես կծնող լինեի, հավատա ես անգամ այն ժամանակ, երբ որ դու իբր
իբր ղազա գրիպ պայմաններում անգամ իբր հավատարիմ ծառայում էիր պարոն Ծառուկյանին, հավատա ես այդ ժամանակները արդեն այսպես դժված կլինեի, որովհետև փառք Աստծո իմ թե ապրելակերպով, թե մասնագիտական հմտություններով միշտ էլ հարգանք իմ հանդեպ ձևավորել եմ, այդ թվում նաև պարոն Ծառուկյանի կողմից, ով որ մի անգամ չի որ ցուցադրել է թե ինչպես է որպես դերասան ինձ հարգում կամ ընդունում։ Մի խոսքով ընդհանուր առմամբ քո մասով այսքանը, պարոն Պորտի Բմբուլ, իմ կարծիքով դեռ կանդրադառնամ քեզ, ես չէի ցանկանում, Աստված վկա, չէի ցանկանում, դու ինքդ ստիպեցիր, դու ինքդ, ու այնքան հիվանդ եք դուք այդտեղ գտնվողներդ, այդ կազմակերպիչներով, այնքան հիվանդ եք, որ անգամ ինչ որ երևակայական Արցախ եք երևակայորեն փրկում, այն պարագայում, երբ որ իրական Արցախի իրական ղեկավարը Հայաստանում ընդհանուր առմամբ ինչ որ իրեն փրկելու կոչեր չի էլ անում և համահունչ է գործում Հայաստանի Հանրապետության կառավարության օրակարգին, որն է խաղաղության օրակարգը և որն է ոչ թե ամեն կերպ խաղաղություն պահպանել, ինչպես որ քաղաքական պապան Սերժ Նարիմանովն էր ասում, տարածքներ խաղաղության դիմաց, այսինքն այնքան էր նվաստացել, որ պատրաստ էր միշտ տարածքներ տալ, միայն թե խաղաղություն լինի ու կարողանան հանգիստ շարունակել լափելը, այլ կոնկրետ հպարտորեն էլ, հենց կոնկրետ դուխով էլ խաղաղություն ոչ թե խնդրում, այլ պահանջում ու պարտադրում ենք միջազգային հանրությունն էլ քեզ վկա, Նախշուն ջան, ու կտեստես, որ այդ ամեն ինչը կստացվի, ինչքան էլ որ դուք ներսով, թրքամետներով, թրքաբարոներով, թրքաբույծներով փորձեք այդ ամեն ինչը պատնոշ կատալ, այսինքն փորձեք այդ ամեն ինչը փչացնել կոնկրետ որոշների ցանկությամբ, ում որ դու սատարում ես, մեկը Արթուրը Վանեցյան, Ռուսաստանից չգիտեմ ինչ կզած դապրոյով եկավ, ընդ որում ոչ թե միայն կզած, այլ նաև լզած ըստ երևույթին, ինչ որ մի սապոկ բոլորիս ծանոց, պիտակ հեղափոխություն եք դուք էլ ոնց որ այստեղ փորձում անել, տեսնելով որ գունավորը չստացվեց, որովհետև գունավորների հովանավորը հանդիսացել են ձեր քաղաքական ղեկավարները, Սերժ Նարիմանովից սկսած, Տիգրան Սարգսյանից սկսած, Մայրապետյանից սկսած, վերջացրած դոգերով ու մոգերով, պաշտպանելով հոմոսեքսուալիզմը Հայաստանում, պայքարելով, որպեսզի դա զարգանա, ու ես չեմ, որ պիտի հիշեցնեմ, թե որտեղ էին իրենք հավաքվում Երևանի հենց սրտում քաղաքապետարանի դիմաց, ու փորձվեր ուղակի մեկը նրանց մի բան ասել, այս գունավոր հեղափոխությունները, որ սեռական հարաբերություններում փորձում էիք մտցնել ձեր սվինգեր կլուբների բանով, գովազդներով, խրախճանքներով, դա չստացվեց ու հիմա փորձում եք սպիտակ հեղափոխություններ անել, ես չգիտեմ այս անգամ ինչ էր խոստանալով Ռուսաստանին, որովհետև ոնց հասկանում ենք 99 թվականի հոկտեմբերի 27-ից հետո Ռոբերտ Քոչյանը շատ բաներ խոստացել ու Հայաստանի բոլոր ռազմավարական օբյեկտները նվիրեց կոնկրետ Պուտինին, և Պուտինն էլ դրա մասին մի անգամ չի որ ասել, որ ինքը չեր ցանկանում, իրան տես տվեցին, ինքն էր ստիպված էր վերցնել, Քոչարյանից բռնեցրած, նվիրելով, կզելով ու լզելով գնացել եք, ու ձեր ձեռագիրը, ձեր քաղաքական գործունեությունը լավ կլինի չխառնեք այլոց հետ, ինչպես ինքը, այնպես էլ Ռուստամյանը, պրեզիդենտ հյուրանոցում մուրում էր դաբրո, այսօր էլ վիդեոները համացանցում լցված են, որպեսի վերադառնան Հայաստան, Մոսկվայում պայմանավորվում են, որ կարելի է գալ Հայաստան ու փրկել Երևանում Արցախը, այս դուք քաղաքական դեգեներատներով լավ կլինի այդտեղ այդ ազատության հրապարակում, իմիջայլոց ազատության հրապարակում, սա ես շեշտում եմ, որովհետև ձեր քոչողլին կարծես թե այնքան էլ տեղյակ չի, որ դա ազատության հրապարակն է, ու ազատություն բառից այնքան էլ փախչում դիտավորյալ, որովհետև հանդիսանում է Հեդար Ալիևի կադրը, ու դրա մասին ռուս գեներալը ասել է, գուցե գնաք պատասխան պահանջեք, եթե այդքան հետույք ունեք, էլ իհարկե, այդքան դա ծուխչի հելնի վստահեք, եթե Հեդար Ալիևի կադր Ռոբերտ Քոչարյանը ազատություն բառից այնքան էր խուսափում, որ թատերական հրապարակ էր ասում, թատերական հրապարակ,
Դուք ծառայում եք այս քաղաքական դեգեներատներին ու ինձ հետ խոսում ինչ-որ քծնելով ու ինձ անվանելով հիմար, դու ես ինձ ասում հիմար, այ բրադյաշից սպերմատազոիդ, դու ինձ ասում ես հիմար, այ ղազ, դու ես ինձ ասում հիմար, արի մի հատ կողքից նայենք քեզ, քո նկարին, քո պատկերին, քո ուղեղի ռենգենը մենք հանենք, տենք կա մեջը, չկա մեջը, ինչ իմանանք, կարող է չկա, ինչին որ ես ավելի շատ համարում եմ, որովհետև ես չեմ վիրավորվում քեզանից, հասկանալով, որ դե դեբիլ երեխա ես, բաներ ասես, բայց ամեն դեպքում ես պատասխանը ինչի ա հնչում, որովհետև քո ասածը եղել ա հանրային տիրույթում, ուրեմն պասերով գալիս ա բռնի օդից հանրային տիրույթում օդը, եղավ, այնպես որ այսօր չփորձես իմ հոգեվիճակը դասել կասկածելի, չփորձես ուղղակի, որովհետև հետագա մանրապատումներն ու մանրամասները հանրության համար շատ ավելի շատ ընկալելի կլինեն, շատ ավելի երկար բարակ կլինեն, շատ ավելի ըմբռնելի կլինեն, ու իմ կարծիքով դու ես առաջինը համաչելու այդ հանրության մեջ երկու քայլ անելուց, հասկացար, իսկ գնելը Սարգսյան ո՞նց եղել ա, մաքուր, հանգիստ, դուք այդ ձեր սաղ թիմով ամեն օրով ապացուցում եք, որ գնելը ձեզ չախում ա, ես հիմա սենց Աշոտյանի ժեստով Աշոտյանին էլի սենց, գնելը ձեզ չախում ա, որովհետև դուք վառված եք գնելի դիտողականությունից, վառված եք, որ գնելը կարողանում ա ձեր ամեն քայլը մի քանի քայլ առաջով արդեն հանրությանը սպասարկի ու անընդհատ պրավալներ ա գնում, այնպես ինչպես ձեր ռևանշիստական կողնորոշումներն էին պրավալի գնում, որովհետև ձեր ռևանշիստական նկարտումները դեռ հոկտեմբերի 3-ին գնելը Ջաբրայելում տեսնում ու զգում հասկանում էր ու արդեն նախապատրաստվում էր այդ օրվան, այդ դա ա պատճառը, որ թե ազգային ժողովում որոշակի տխրահրճակ դեպուտատու հիների կողմից ա հնչում շուշուտի մանունը, թե քեզ նման երևույթների, ճիշտ ա, ամեն դեպքում լավ կլինի, երբ որ իմ մանունը տալիս եք, վստահ լինեք, որ այդ օրը հաստատ ձեր քո անձամբ դու, երբ որ իմ մանունը տալիս ես, մի հատ վստահ եղի, որ հաստատ այդ օրը քո հետույքն ու բերանը նույն ջրով չես ողողել, նոր հետո հնչեցրու, բայց այդուհանդերձ միևնույն է, ես չեմ նեղվի, ուղղակի եթե շատ ես սիրում, որ գնելը Սարգսյան, շատ ես ցանկանում, որ գնելը Սարգսյան քեզ նույնպես հիշի ես ամեն ինչի մեջ, խնդիր չկա, սիրով կարող էիր անգամ անձնական նամակով տեղեկացնել, ես ընդհանուր առմամբ այդպես մարդասեր եմ, բայց միտքը շարունակելու համար ասեմ, դուք տեսնում եք, որ չեք կարողանում ժողովրդին համոզել, խաբել, ստել, որովհետև այստեղ գնելը կա ու գնելի գործոնը կա, ամեն գնով վառված պիտուխի նման հետույքներդ, այն որ ոնց որ պիտարդը հետույքներդ մցրած վառած լինեն, այդտես կտկչալով ֆրֆրում եք թաղերով, անընդհատ ուզում եք լուպայով ընկած գնելի վրա կեղտ մանգակ ու իզուր չի, չէ՞ կարող ա մի հատ սենց շատով նստեք ու հասկանաք, թե ինչի մինչև հիմա գնելի 20-ամյա հեռուստատեսային գործունեության մեջ չենք կարողանում մի հատիկ կեղտ բռնենք, ու փորձեք գոնե այդ հարցի պատասխանի առումով լինել ազդիվ, որ որովհետև գնելը անգամ շատ տեղերում բոլոր ժամանակներում իրեն զրկելով միևնույն է իրան ճիշտ ու մաքուր ա պահել, որովհետև ոչ թե ձևականորեն միայն հանրային տիրույթում է իր լինելը ներկայացրել, այլ գործերով ու աշխատանքներով, ու էլի կրկնեմ, այդ գործերն ու աշխատանքները որպես կենսագրական, եթե մաքրագրենք թղթի վրա, այդ պապկեն այնքան հաստափոր կլինի, որ մեկիդ գլխի ինտան կուշկներդ կգնա տեղում, առանց մի վարկյան ցավ զգալու անգամ, այնպես որ շարունակեք նույն ոգով, այստեղ հաղթողը միևնույնն է ես եմ, որովհետև դուք այնքան քակեր ունեք տակներդ, ամեն մեկիդ համար եթե մի ամիս խոսանք չի վերջանա, բայց դուք բոլորով գնելի վրա միայն կարող եք մուտիտներ անել, որն էլ ինչով էլ հենց զբաղված եք, ինչ-որ կասկածելի հոգեվիճակներ, էդ են պարագայում, երբ որ գնելը անընդհատ ասում եմ ցանկացածից հետ գնանք ստուգվելու, տեսնենք որ մեկ սա կասկածելի, բայց չգիտես ինչի ոչ մեկը չի գալիս, այ կասկածելի ա, չէ՞ որ չեք գալիս, գնելը ստում ա, խափում ա, գնելը պաշտպանում ա, ուրեմն գնելը վերջին անգամ եմ ասում հատուկ ձեր նման դեբիլների համար, Գևորիկ, գնելը երբեք ոչ մեկի անձնական պաշտպանը չի, իմ կարծիքով այն մարդը ում նկատի ունեք նա անձնական պաշտպանի կարիք մեծ հաշվով չունի էլ, որովհետև նրա այդ թիկունքում ժողովուրդն է կանգնած, իմ մասով գնելը անձնական պաշտպան չի եղել, չկա ու չի էլ լինելու, գնելը գաղափարների մարդ է իր ամբողջ կյանքում եղել,
U espain el gneli gagaparnere, hegapokhakan arje hamakarka arjeknere, verchnakanapes Hayastan nermutsen u zargatsnelna. Hayastanum tsnetsneln u zargatsnela, zargatsnelna gneli ashqatank. Lava klinek, lava kokhosak, bas khani ghazek, etpes ghazel kmanak. Շնորհակալություն Ժողովուրդյան, այս ժամին ցենց արտահերտ կերպով միանալու համար, այսքանով բավարարվենք, այդքան չկա, որ մի ամբողջ ժամ նվիրենք իրեն, շնորհակալություն դիտումների համար, վաղը ցերեկը շատ հնարավոր է մի հետաքրքիր եթերով, բայց արդեն հնարավոր է նաև YouTube-ով, Facebook-ով նախապես կգրեմ, կապի մեջ կլինենք, շունը հաճախ համին փճի, քարավանն իր ճանապարհն է գնելու, գնում, հաղթելու ենք. Այո, հենց էլ հաղթելու ենք, հենց էլ ժողովուրդը հաղթելու է, ժողովուրդն էլ տերն է այս երկրի, իսկ սրանց նման տզրուկները, սրանց նման անիցները ոչ իրել չէ, էլի են անից, անիցները այդպես թատերական հրապարակների բակում չորանալով են մնալու, ու երբեք կարոտախտով են ընկնելու, կարոտախտով են տարապելու դեպի փափուկաթորները, որտեղ որ ոչ մի բան չանելով կամ միայն չարիք գործելով կարողանում էին աշխատավար ստանալ։ Շնորհակալություն բոլորիդ, բարի գիշեր, մաքուր պահենք մեր երկիրը, որովհետև մենք այստեղ դեռ հավերժ ենք ապրելու։ Ստեսում։